Պետական եկամուտների կոմիտեի մաքսանյանգության դեմ պայքարի վարչությունը շարունակում է հետևողական պայքարը թմրամիջոցների եւ հոգեմետ նյութերի Հայաստանի Հանրապետության սահմանով անօրինական տեղափոխման ուղղությամբ։ Օրերս պետք մաքսանյանգության դեմ պայքարի վարչության արևմտյան մաքսատուն վարչության եւ ազգային անվտանգության ծառայության աշխատակիցների կողմից հայփոստի փոխանակման կենտրոնում իրականացված հսկողության արդյունքում Ֆրանսիայից Հայաստան ներմուծված միջազգային փոստային առաքանումիչից բացի անձնական օգտագործման առարկաներից հայտնաբերվել են Նորֆին տեսակի թմրամիջոցի 415 ամբողջական և 12 մասնատված հաբեր, տեղադրված Նիվեա գրառմամբ մետաղական տարայում։ Նշված առաքանյուն բուպրենորֆին տեսակի թմրամիջոց հայտնաբերելու փաստի արդի որոշում է կայացվել պետք մաքսանենգության դեմ պայքարի վարչության և ազգային անվտանգության ծառայության աշխատակիցների հետ համատեղ անցկացնել օպերատիվ հետախուզական միջոցառումներ, այդ թվում վերահսկելի մատակարարում և գնում օպերատիվ հետախուզական միջոցառումը, դեպքին առնչվող այլ փաստեր և հանգամանքներ պարզելու նպատակով։ Օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում ներմուծված առաքանի ստանալուց հետո պետք մաքսանենգության դեմ պայքարի վարչություն բերման են ենթարկվել հիշալ առաքանի ստացող ԱՄ-ն, վերջինիս ամուսինը ԱՂ-ն և նրանց որդին ԿՂ-ն։ Միաժամանակ պետք հնչական վարչությունում Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 267.1 հոդվածի 4-րդ մասի առաջին կետի հատկանիշներով հարուցված քրեական գործի շրջանակում դատարանի որոշումների հիման վրա պետական եկամուտների կոմիտեի մաքսանենգության դեմ պայքարի վարչության և ազգային անվտանգության ծառայության աշխատակիցների կողմից իրականացվել են խուզարկություններ Երևանի տարբեր հասցեներում։ Խուզարկություններից մեկի արդյունքում հայտնաբերվել են մեթադոն տեսակի թմրամիջոցի հեղուկ զանգված իր ներարկիչով, իսկ պեկ մաքսանենգության դեմ պայքարի վարչություն բերման ենթարկված ԱՂ-ի անձնական խուզարկության արդյունքում հայտնաբերվել է մարիխուանա տեսակի թմրամիջոցի դեղնականաչավուն զանգված։ Պետական եկամուտների կոմիտեի քնչական վարչությունում հարուցված քրեական գործի շրջանակներում Հայաստանի Հանրապետության քաղաքացի ԱՂ-ն ձերբակալվել է։ Պետական եկամուտների կոմիտեի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժին։